Պարոն փոխվարչապետ, կարճ նաև նշեմ, թե ինչ աշխատանք է այս ընթացքում իրականացված հենց պետական ու համայնքային շահերի պաշտպանության գործառույթի շրջանակում։ Մենք վերջին 9 ամիսները ամփոփել ենք և առկա պատկերը հետևյալն է։ Մենք Հայաստանի Հանրապետությանն ենք վերադարձրել միայն այս լիազորության շրջանակում շուրջ 10 միլիոն 276 հազար ամերիկյան դոլարին համարժեք 3 միլիարդ 933 միլիոն դրամ շուկայականին մոտարկված կադաստրային արժեքով 280 հազար 338 քառակուսի մետր մակերեսով անշարժ գույք, բացի դրանից երկու մանկապարտեզ և մեկ մարզադաշտ։ Բացի այդ, բռնագանձվել է 654 հազար ամերիկյան դոլարին համարժեք 249 միլիոն դրամ։ Կրկնեմ, սա միայն պետական համայնքային շահերի պաշտպանության մեր լիազորության շրջանակներում է։ Նաև կանխելով հարցը, որը կարծում եմ կհնչի, վերականգնված միջոցների միասնական հաշվի մասով, որը անցյալ տարի դեկտեմբերի 5-ին կառավարության որոշմամբ սկսեց գործել, այս պահի դրությամբ ունենք 52 միլիոն 254 հազար ամերիկյան դոլարին համարժեք շուրջ 20 միլիարդ դրամ, մի փոքր ավել 20 միլիարդից։